Նորից բարև ձեզ, հարգելի քաղաքացիներ, այսօր մենք զեղծարարության զոհ դարձած, կիբերհանցագործության զոհ դարձած եւ բավականին մեծ գումարներ կորցրած քաղաքացիների հետ միասին եկել ենք գլխավոր դատախազություն մեր բողոքներն ու պահանջները ներկայացնելու, որը հետեւյալն է, հա։ Նախ եւ առաջ ընդունել որպես հանցագործության մասին հաղորդում, երկրորդ նախաձեռնել քրեական վարույթ, երրորդ քաղաքացիներին ճանաչել որպես տուժող։ Երկրում կան մոտավորապես 17,000 եւ ավելի քաղաքացիներ, ովքեր դարձել են զեղծարարության զոհ, սակայն մինչ այսօր ոստիկանությունում ընդամենը տասնյակ ահազանգեր ենք ստացել, մինչդեռ Հանրային վերահսկողություն հասարակական կազմակերպությունը այս պահի դրությամբ ունի 250 եւ ավելի գրավոր դիմումներ։ Սա անվստահություն է պետական մարմինների նկատմամբ, ինչը ունի իր տրամաբանական հիմնավորումները, հա։ Զեղծարարության զոհ դարձած քաղաքացին, երբ որ դիմում է ոստիկանություն, ներքին գործերի նախարարություն, ստանում է անլուրջ վերաբերմունք, ինչը հարիր չի նման դեպքերում։ Տուժողին երբեք չի կարելի մեղադրանք ներկայացնել, երբ որ տուժողը ներկայացնում է, որ ինքը դարձել է զեղծարարության զոհ, համապատասխան մարմինների կողմից ստանում է հետևյալ վերաբերմունքը. իսկ ուր է ձեր գլուխը, ում եք փոխանցել ձեր փողերը, ձեր փողերը ձեր կամքով փոխանցել եք ուրիշներին, հիմա եկել եք մեզանից եք պահանջում։ Սա ուրեմն հանցագործությունը կոծկելու միջոց է, սա հանցագործությունը կոծկելու ձև է, եւ սա առաջացնում է անվստահություն քաղաքացիների մոտ մեր պետական մարմինների նկատմամբ, ինչը պիտի հուզի Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազին, եւ սրա հետ կապված մենք ունենք մեր հստակ պահանջները, որը հետեւյալն է։ Ինչի հետևանքով են առաջացել այս կիբեր հանցագործությունները, հա, այն պետական մարմինների բաց թողումների եւ թերացումների եւ հանցավոր անգործության հետևանքով, ինչի մասին ես ներկայացրեցի, որովհետեւ եթե ներողություն, բայց ես հիմա որոշեմ փողոցում կոնֆետ վաճառել, ինձ մոտենալու են ու մեղադրեն եւ ենթարկեն տույժերի կամ պատասխանատվության նրա համար, որ ես ապօրինի ձեռնարկատիրություն եմ ծավալում, հա, բա այդ ապօրինի ձեռնարկատիրությունը, այս հանցավոր խմբավորումները, որ իրականացնում են երկրում եւ մենք ունենք 17,000 եւ ավելի զեղծարարության զոհ դարձած տուժածներ, բա դրանցով ով պետք է զբաղվեր։ Եթե կանխվեր ի սկզբանե այս հանցագործությունները, այս թիվը այսքան շատ չէր լինի։ Լավ կլիներ 17, լավ կլիներ 170, լավ թող լիներ 1700, բայց 17,000 զեղծարարության զոհ ունենք, ում իրավունքները ոտնահարված են, մարդկանց գործերին նայում են ոտների արանքով, մատների արանքով, չգիտեմ, էս ինչ 17,000 թիվը որտեղից էլի, կասի։ 17,000 թիվը, ուրեմն մեզ դիմել են տարբեր հարթակներից տուժած քաղաքացիներ։ Վերջերս էս Hello Bit-ն է, հա, շատ ակտուալ դարձել։ Hello Bit-ի գործառույթների պատճառով տուժած քաղաքացիներն ասում են, որ երբ որ իրենք կապի մեջ են եղել, այնտեղ ցույց է տվել, որ հարթակում այս պահին օնլայն կա 18,000 հոգի, 19,000 հոգի, այսպես, քանի որ 20-ից մեկն է, մի վայրկյան, քանի որ այստեղ 20-ից մեկն է տուժել, 20-ից մեկն է շահումով, հա, դուրս եկել, եկամուտով դուրս եկել, ներդրում է արել եւ եկամուտը ստացել է ընդամենը 20 հոգուց մեկը, մնացածը արդեն 18,000, 19,000-ից եթե հանենք այդ 2,000-ը, ստացվում է 17,000։ Եթե դրա վրա էլ ավելացնենք այլ հարթակներից տուժած քաղաքացիների թիվը, մոտավորապես 20,000-ի հասնում է։ Եւ կան այստեղ տարբեր այլ հարթակներ, ասենք կան հետեւյալ զեղծարարությունները, որ քաղաքացիները երբ որ ուզեցել են գումար փոխանակեն, ասենք օրինակ չեն ջանեն, էլի իրանց հետ զանգերի կենտրոնների միջոցով նույն խարդախները կապվել են, տեղեկանալով գովազդների միջոցով, քանի որ քաղաքացին եթե խոշոր գումար ունի, ուզում է մի քիչ ավելի լավ արժույթով այս գումարը փոխանակել, այդտեղ գովազդներ կան, հղումներ կան այդ սիլկաներով, երբ որ գնում է, հանցագործների մոտ է հայտնվում նրանց հեռախոսի համարները եւ անձնական տվյալները։ Կապվում են քաղաքացիների հետ, առաջարկելով ավելի բարձր կուրս, հա, ու այստեղ էլ են քաղաքացիները հայտնվում ծուղակում, կորցնելով կանխիկ իրանց ձեռքի գումարները։ Կան տարբեր եւ բազմաթիվ մեթոդներ, ինչը չի կանխարգելվում մեր ուժային կառույցների կողմից։ Փաստորեն մարդու իրավունք, փաստորեն այստեղ ինչ ունենք։ Փաստորեն այստեղ ունենք, վարձի թողի վիճակ, հա։ Այստեղ ունենք 17,000 չէ, լավ, 1700 չէ, լավ, ձեր ձևով 170 չէ, 17 հոգի մարդ ունենք հավաքված բողոքով։ Բերեք այդ մարդկանց։ Ես նույն ձևով ձեզ եմ հակադարձում։ Լավ, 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 լավ։ 7 հոգի ունենք, կապ չունի։ Սա նշանակում է, որ մի հոգու իրավունքը կարող է եւ տուժել, եւ մենք պիտի թույլ տանք, որ մի հոգու իրավունքը տուժի։ Քաղաքացիները, ներողություն եմ խնդրում, հենա, այն կողմը էսպես շարված են, ունենք այն, ինչ ունենք, բայց քաղաքացիները ունեն կաշկանդվածություն, նրանք չեն ցանկանում նրանց դեմքը երևա կամերայով, տեսախցիկներով, ինչի, որովհետև երբ որ այս դեպքը պատահում է քաղաքացու մոտ, իսկույն եւ հասարակության կողմից, եւ պետական մարմինների կողմից լինում են մեղադրանքներ տուժող քաղաքացու նկատմամբ։ Սա հալածանք է, սա անիրավչություն է։ Չգան, չմասնակցեն, դա հի՞նչ է։ Տեսեք, ովքեր որ եկել են, մենք խոսում ենք նրանց անունից։ Այս պահին մենք ունենք 30 հոգի կանգնած, մենք խոսում ենք 30 հոգու անունից։ Իսկ քանի հոգի է դիմել ֆիզիկական անձ։ Այս պահին ունենք 250-ի մոտ գրավոր դիմումներ, դեռևս հաշվարկ չեմ արել, բայց խմբում 250 հոգի են արդեն գրանցվել։ Դրանց 70% եւ ավելին Hello Bit-ի զեղծարարության զոհեր են, մնացածը այլ հարթակների, եւ ասեմ ավելին, որ գումարի մասին է խոսքը։ Այստեղ մենք ունենք 1000 դոլարից սկսած մինչև այն տիկինը, ինչ հարց եք տալիս։ Եթե մենք ընդհանուր, ինչ է նշանակում ընդհանուր թիվը, եթե մենք չգիտենք, պետական մարմինները չգիտեն, պարտավոր կառույցները չգիտեն տուժողների ընդհանուր թիվը, որտեղից իմանանք կորցրած գումարների ընդհանուր թիվը։ Մեզ դիմացների ընդհանուր թիվը հաշվարկելու նպատակ ընդհանրապես մենք չունենք։ Ես հիմա կարող եմ ասել անհատները, որքան բանկային զեղծարարությունների դեպքում էլ ընդհանուր թիվը հաշվարկելի չի, ներողություն եմ խնդրում։ Պարոն Կարապետյան, բազմաթիվ միջոցառումներ են տարվում կիբեռհանցագործությունների այս պայքարին միտված, նաև բազմաթիվ անգամ ներքին գործերի նախարարությունը զգուշացնում է, որ քաղաքացիները ավելի զգոն լինեն։ Այս դեպքում ասում եք գովազդներին են տրվել, որևէ ինչպիսի առաջարկներ են սկզբի համար եղել, որ մարդիկ այդպես տրվել են եւ մեծ գումարներ են կորցրել, ու բացի դա ոստիկանության կողմից արդեն պատասխան չի եղել, որ ավելի զգուշավոր լինեն մարդիկ։ Դուք ասում եք բազմաթիվ միջոցառումներ են եղել։ Ես կուզեի իմանալ, բացի զգուշացումներից ինչ միջոցառումներ են եղել, եւ բացի այդ ներքին գործերի նախարարությունը կամ քննչական կոմիտեն կամ դատախազությունը զգուշացումներ տարածելու համար չեն։ Զգուշացումներ կարող են տարածել, ասենք օրինակ, իրավապաշտպան Մհեր Կարագոզյանը։ Կարա նման զգուշացումներ տարածի կամ փորձագետ Սամվելը, կարա նման զգուշացումներ տարածի, բայց պետական մարմինը ավելի կարևոր գործ պիտի անի եւ գործուն քայլերի պետք է դիմի, պետք է կանխարգելվեն այս հանցագործությունները։ Էս ինչ վիճակ է, կամ քաղաքացիները հսկայական թվեր են կորցրել։ Մենք այստեղ, ես տեսնում եմ դեմքերով, հիշում եմ նրանց թվերը։ Մենք այստեղ ունենք 1000 դոլարից սկսած մինչև, ես եթե չեմ սխալվում, այն տիկինը կորցրել էր 167 հազար դոլար։ Սա նորմալ է։